Այդտեղ բոլոր նրանց, ովքեր որ այսօր չնայած այս անբարենպաստ եղանակին եկան։ Հետո ինչ որ հիմնականում այմականներ են, միևնույն է շնորհակալ եմ, որ այս գործի կարևորությունը հասկանալով այսօր միասին ենք։ Ուրեմն մեր այսօրվա հավաքի հիմնական նպատակը մեկն էր, նախապատրաստել ամսի 30-ի արդեն հանրահավաքը։ Մենք բոլոր հավաքվածներս կոչ ենք անում օրինախախտումների նկատմամբ անտարբեր չլինել, այս միջոցառումը, ուրբաթօրյա միջոցառումները մինչև փետրվարի 18-ը ունեն մեկ հիմնական նպատակ՝ ընդգծել, ոչ միայն արձանագրել մեզ համար, այլ հանրության համար, ընդգծել, ցուցադրել օրինախախտումները եւ այդ օրինախախտումների մեջ մասնավորապես հիմնական օրենքին վերաբերող օրինախախտումները, դրանք ոչ միայն կանխել, այլ նաեւ դրանց դրական ընթացք տալ։ Դա կլինի իշխանությունների բարձր գիտակցությամբ, թե կլինի նրանց ստիպելով, այո, ստիպել կարող է նույնիսկ մեկ քաղաքացին, եթե հավատում է իր գործին։ Այնքան էական չի, բայց փաստն այն է, որ մենք պետք է այս օրինախախտումները չանտեսենք, այսինքն չդառնանք այդ օրինախախտումները թույլ տվողների անուղղակի աջակիցը։ Իսկ խոսքը վերաբերում է նրան, որ գլխավոր խնդիրը, մեր ժողովրդի գլխավոր խնդիրը այսօր այն է, որ մենք չունենք այնպիսի հիմնական օրենք, որը կապահովեր իշխանության ճյուղերի տարանջատումը, միմյանց վերահսկելը ու ամենակարևորը քաղաքացուն երկրի տերը դարձնել։ Բայց ունենք նախագիծ։ Այսօր զբաղված են կապիկություններով, ճամարտակություններով, խոսում են նոր սահմանադրության մասին, մինչդեռ մեր ունեցած նախագիծը նախկինում ունեցած սահմանադրության հիման վրա թերությունները ուղղելու ճանապարհով նպատակը իրականացնելն է։ Այսինքն մենք չենք գնում այն ճանապարհով, որ ինչ որ բան վատ է արված, զրոյից սկսենք, ոչ։ Նույնիսկ 98 թվականին, երբ մենք նախաձեռնեցինք սահմանադրական բարեփոխում, մենք չասեցինք Լևոն Տեր-Պետրոսյանի սահմանադրությունը մերժում ենք։ Դրա միջին սխալներն ենք ուղղում։ Դա եւ հեշտացնում է գործը եւ շարունակական է դարձնում դրականը ամրագրելու եւ ավելի լավը դարձնելու միաժամանակ բացասականից հրաժարվելու ձև։ Ուրեմն մեր հիմնական խնդիրը շատերի համար անհասկանալի, ինչպես շատերի համար ժամանակին անհասկանալի էր Հայաստանը միջազգային իրավունքի ենթակա դարձնելու նպատակը, այսինքն պետություն ունենալու նպատակը։ Բայց հիմնական նպատակը դա է։ Այսօր գլխավոր խնդիրն այն է, որ մարդիկ դուք չեք երկրի տերը։ Մինչդեռ ցանկացած սահմանադրության գլխավոր առաքելությունը մարդկանց երկրի տերը դարձնելու խնդիրն է։ Ուրեմն այդ ուղղությամբ թույլ տրված սխալները հանցագործություններ են, այդ հանցագործությունները բազմիցս ներկայացվել են դատախազություն, դատախազությունը ինչ որ զգուշավորություն է հանդես բերում, բայց արդարադատության նախարարության միջոցով, նաև վարչապետի իրավական, նորմատիվ իրավական ակտերի միջոցով փոփոխություններ կատարվում են, մեր աշխատանքները անարդյունք չեն, եւ այդ փոփոխությունները, որ իրենք կատարում են, իրենց հասցնում են նոր հանցագործությունների։ Տեսեք, վարչապետի ընդունած նոր սահմանադրություն ընդունելու իրավական փաստաթղթում նշվում է, որ պետք է մինչև 26 թվականի վերջը մասնագիտական հանձնաժողովի կողմից ստացված նախագծերը ներկայացվեն կառավարությանը, խորհուրդը։ Բայց իրենք մասնագիտական հանձնաժողովը ցրել են, որտեղ մենք ներկայացրել ենք մեղադրանք, որ այդ մասնագիտական հանձնաժողովը ապօրինի վարձատրություններ ստանալով իր գործը չի կատարել։ Ցրել են հանձնաժողովը, բայց վարչապետի նորմատիվ իրավական ակտում նշվում է, որ այդ հանձնաժողովը պիտի գործի։ Հիմա այս անհեթեթ վիճակից, կամ ինչպես ձեզնից դուք ասացիք, չէ՞, աբսուրդ վիճակից ոնց պիտի դուրս գան։ Այդ իրենց խնդիրն է, մեր խնդիրը արագացնել միակ այլընտրանքային նախագծի քննարկումը։ Այդ նախագիծը կոչվում է բացարձակ ժողովրդավարության սահմանադրության նախագիծ եւ միայն պետք է լինես քո ժողովրդի թշնամին, ժողովրդավարության թշնամին, ընդհանրապես մարդկության թշնամին, որ նույնիսկ քննարկումից վախենաս։ Շնորհակալ եմ այմականներ ձեզ, շնորհակալ եմ աջակիցներին, նրանք ովքեր որ այստեղ են եւ նրանք ովքեր որ հեռվից են հետևում, որ հասկանում են այդ խնդրի կարեւորությունը։ Եթե մենք ամսի 30-ին այստեղ ունենանք
պատշաճ քանակություն մենք կարողանանք նպատակասլաց կրկնում եմ հետևողական եւ նպատակասլաց գործողություններով ստիպել որ մեր տարբերակը արագ քննարկվի եւ այդ քննարկման արդյունքում մենք մինչեւ առաջիկա այսպես կոչված չընտրությունները հունիսի չընտրությունները ունենանք նոր սահմանադրություն այդ նոր սահմանադրության հիման վրա 2 տարով ընտրենք վարչապետ առանձին ընտրենք վարչապետ գրողի ծոցն ուղարկենք նախագահ կոչված ապուշությունը այդ հաստատությունը մեզ պետք չի պետությունը գործիք է ժողովրդի ձեռքին եւ այդ գործիքը պետք է ոչ մի ավելորդ մաս չունենա ամերիկայի պես հսկա երկիր ունի նախագահ առանձին ընտրված եւ կոնգրես առանձին ընտրված իսկ փոքր Հայաստանը ունի մի հատ էլ նախագահ տեխնիկային թատրոն ուրեմն դա նույնպես չի լինի քաղաքացիները բոլոր նրանք ովքեր ընտրությանը կմասնակցեն մեր այս սահմանադրությամբ նրանք կտեսնեն թե իրենց ձայնը պարլամենտում ինչպես է օգտագործվում եւ վարչապետը եւ ազգային ժողովը ներկայացուցչական մարմինը կընտրվեն 2 տարի ժամկետով եթե մենք ուզում ենք շուտապույտ կերպով բարեփոխել մեր վիճակը նախ եւ առաջ պիտի մեր ճակատագրի տերը լինենք հայ մարդիկ բոլորը ասում են ես այս կանեմ շատերը դեռ ասում են ես մարդը լավ կլինի որ գա իշխանության ինչ որ մեկ այլ նա որ գա ամեն ինչ փոխի բայց իրականում դուք պիտի լինեք ձեր ճակատագրի տերը եթե ուրիշ ճանապարհ եք որոնում թուրքերը ալիևները Լուկաշենկոները, Պուտինները, Թրամփները ձեր խնդիրները կլուծեն։ Այսօր աշխարհը շատ ծանր վիճակում է, ոչ մի օր կորցնել չի կարելի։ Նկատում եք, որ աշխարհում իրավունքը գնալով անտեսվում է, ուժն է դառնում թելադրող, ուժը թելադրող պայմաններում մենք պիտի մեր ներդրում ունենանք, որ մենք կարողանանք գոնե այդ իրավական ոլորտի հզորացմանը նպաստել։ Կամ էլ պիտի ունենանք դաշնակիցներ գաղափարական դաշնակիցներ ոչ այնպես ինչպես Պուտինն ու Չինաստանը կամ Հնդկաստանն ու Չինաստանն են ենթադրում որ պիտի դաշնակիցներ դառնան ինչ որ շահերից ելնելով այլ արժեհամակարգով մերը քրիստոնեական արժեհամակարգն է այսօր դրա դեմ էլ է ոտնձգություն կատարվում ոմանք կարծում են թե քրեական օրենսգրքում նշված է թե հատկապես mēs թողնենք դա մեր իրավունքների խախտում է սահմանադրության նաև խախտում այս բոլոր խախտումները տեղի ունենալու մի բանի պատճառով իրավիճակի տերը իշխանության տերը իր տեղում չէ ժողովուրդը Հայաստանի քաղաքացիները պիտի այս ուղղությամբ քայլեր անեն եւ մեր առաջին լուրջ քայլը այն է որ ամսի 30-ին ժամը 4-ին այստեղ կառավարության դիմաց հավաքվենք եւ հստակ ներկայացնենք մեր պատկերացումները վճռականորեն իրենց տեղը դնենք բոլոր օրինախախտներին դա հնարավոր է Ձեզ համոզում եմ, որ վայ, իշխանությունը պիտի փոխենք, որ մերը լինի իշխանությունը, հետո նոր ինչ-որ գործեր անենք, դա սուտ է։ Նույնիսկ այսօր, տեսեք ես ձեզ ասացի, վախենալով մեր ուղղակի արձանագրումներից, նույնիսկ հանձնաժողովում նորմատիվ իրավական ակտով նշված մասնագիտական հանձնաժողով են վերացնում։ Այսինքն իբր սխալ են ուղում, նոր սխալ են կատարում։ Այնպես որ ես նաև այստեղ հավաքվածների անունից կոչ եմ անում, որ ամսի 30-ի մեր հանրահավաքին այսօրվա այս նախապատրաստական հանդիպման կոչով մասնակցեն բոլոր իրենց երեխաներին սիրող մարդիկ, որտեղ այն ինչ մենք անում ենք, դուք էլ նկատած կլինեք, չենք անում նրա համար, որ այ գիտեք, այ ինձ ձայն տվեք, Հայրիկյանին ձայն տվեք, չէ, բացարձակապես այդպիսի խոսք չեք լսի, անում ենք նրա համար, որ մենք մեր երեխաներին իսկապես արժանապատիվ ու կարգին հայրենիք թողնենք, այնպես որ կմիանանք, ունենանք, չեք միանա, իդեպ ասեմ, որ մեր դաշնակիցները բացարձակ ժողովրդավարության սահմանադրության հարցում մեզ հետ աշխատած մարդիկ շարունակում են հավատարի մնալ իրենց կեցվածքին, բայց առաջին քայլը պիտի անեք դուք, քաղաքացիներ, հավաքվեք ու միասին փորձենք առաջընթաց ապահովել, իսկ դա հնարավոր է։ Սա ասում է ձեզ մի մարդ, որը ժամանակին բացարձակապես անհուսալի պայմաններում կարողացել է հասունացնել իր ընկերների հետ, որոնցից շատերը այստեղ են, ցավոք սրտի շատերը այստեղ չկան։ Ես այս 60 տարվա իմ գործունեության ընթացքում, արդեն 61-րդ տարվա ընթացքում կարողացել եմ հասնել նրան, որ անհնարինը կարողանանք հնարավոր դարձնել։ Ուրեմն սպասում ենք բոլորիդ,
Ամսի 35 ժամը 4-ին այ այս շենքի դիմաց։ Շնորհակալություն։